Parun Hovhannisyan, duk 44 օրյա պատերազմի զոհերի ծնողների իրավապաշտպանն եք եւ դուք այսօր էլ նրանց գործերով զբաղվում եք, այսօր նրանք լուրջ միջադեպի մեջ ներքաշվեցին, Նիկոլ Փաշինյանի մուտքը փորձել էին արգելել եռաբլուր եւ լարված միջադեպով անգամ մարմնական վնասվածքներ ստացածն եք ծնողներից բաժին բերման են ենթարկվել։ Խնդրում եմ թարմ տեղեկատվություն, եթե ունեք փոխանցեք մեզ։ Թարմ տեղեկատվություն բոլորը արդեն դուրս են եկել ոստիկանության բաժիններից, բոլորի վերաբերյալ կազմվել է վարչական արձանագրություն, որոշում 172 հոդվածով։ Մենք դրա դեմ կպայքարենք, քանի որ հերթական ոստիկան իրավական պահանջին չենթարկվել է, դա այն հերթական շարքային հոդվածն է, որը կիրառվում է բերման ենթարկվածների նկատմամբ, սակայն նշեմ, որ իմ վստահորդների պահանջը իրականացրած ակցիան դա խիստ իրավական էր, որովհետև մենք մի բան պետք է հասկանանք, որ եռաբլուրը այդ անստունն է, իրենք այստեղ ապրում են և իրենք են լիարժեք իրավունք թույլ չտալու, որպեսզի իրենց կարծիքով իրենց որդիների մավան մեջ մեղավոր անձը չգա իրենց տուն, դա իրենց լիարժեք լիիրավ իրավունքն է, որն է նրանք իրացրել են, ընդ որ ասեմ, որ ոստիկանների կողմից որևէ պահանջ իրենց չի ներկայացվել, անգամ տեսակի մենք այստեղ կանգնած ենք, սա ավտոկայանը տեղի է, գծանշումներ կան, իրենց ավտոմեքենաները այստեղ կայանված են եղել եւ առանց որևէ հիմնավորման ավտոմեքենաները այս կայանատեղից դուրս են բերվել եւ չգիտենք թե ուր էր տարվել։ Միայն հետագայում երբ ծնողներից մեկը դուք շատ ճիշտ նշեցիք, առևանգ վերաբերյալ հաղորդում ներկայացրեց ոստիկանություն, նոր միայն պարզվեց, որ առանց որևէ արձանագրության կազմման պարզապես մեքենաները այստեղից տեղափոխվել էին։ Տարբեր զորամասեր Անկամ մայթի մոտ էին կանգնեցրել այստեղից դուրս։ Պարզապես հանել են։ Պարոն Հովհաննիսյան, նրանք այսպես կարդարացնեն ասելով, որ Հայաստանի Հանրապետության անկախության օրն է եւ պետական պահպանության ծառայության վերահսկողության տակ գտնվող անձինք, այնեւ արչպետ եւ նախարարներ եւ այլն, նրանք պետք է գային եւ ծնողները պետք է որ նրանց անվտանգությանը չմիջամտեին։ Մյուս կողմից այս ծնողները այո մեղադրում են Նիկոլ Փաշինյանին եւ նրա թիմակիցներին, որ միտումնավոր տարել են սպանության եւ դեռ շարունակում է պատերազմը։ Այս իրավիճակում նախ կծկտուր տեղեկություններ կան, որ հնարավոր է անգամ քրեական գործ հարուցվի, կազմակերպված միջադեպ հրահրելու եւ այլն հատկանիշներով։ Ինչքանով այս տեղեկատվությունը ձեզ հասանելի եւ ինչ կարող եք ասել այս մասով, եւ մյուս կողմից նրանք դեռ Նիկոլ Փաշինյան չժամանելը, այսինքն դեռևս լուսաբացին ժամը 6-ին սկսել են արդեն օպերացիա ծնողներին տարածքից հեռացնելու։ Ինչ իրավունք ունեն Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, դեռ չասենք Հայաստան Հանրապետության համար կռիվ տված զինվորի ծնողին հեռացնել եռաբլուրի տարածքից, այսինքն որդու շիրիմի մոտից։ Ոչ մի քրեական օրենքով արգելված որևէ արարքի հատկանիշներ նրանց գործողություններում չկա։ Ես գտնեցի, որ դա խաղաղ ակցիա է եղել, պարզապես իրենք թույլ չեն տվել, որպեսզի իրենց որդու մավան մեջ մեղավոր անձը գա իրենց որդիների շիրիմին։ Որն է այդտեղ հակաիրավականը, ես էլ չեմ խոսում բարոյական համատեքստում, որն է այդտեղ հակաիրավականը։ Պարզապես մարդիկ չեն ցանկացել, որ այդ մարդը գա իրենց տուն, իրենց որդու տուն։ Այդտեղ որևէ խնդիր չեմ տեսնում եւ առավել եւս, եթե նույն մեր իշխանավորները գիտեն, որ այսօր ծնողները այստեղ ակցիան իրականացնում, միգուցե նաեւ իրենց գործողություններով չփորձեն սադրել ինչ որ մի արարք ծնողների կողմից։ Կարող են նաեւ շատ ավելի ուշ գալ, քան թե առավոտյան ժամը 6-ին կամ 7-ին գող փորձել գալ եռաբլուր։ Ոչ մի պահանջ չեն ներկայացրել։ Իսկապես պահանջը ներողություն եմ խնդրում հարգելիս։ Պահանջը կարող էր օրինական լինել։ Մենք հիմա կանգնած ենք այն վայրում, որտեղ միաժամանակ կանգնելու իրավունք ունենք Նիկոլ Փաշինյանը։ Հենց դրա մասին ենք խոսում, որն է դրա իրավական պահանջը։ Մենք այստեղից է գալիս ամեն ինչ։ Որևէ իրավական պահանջ չի կարող լինել, քանի որ չկա։ Ինչ իրավական պահանջ։ Մարդիկ իրենց տանն են, գան ասեն ձեր տնից դուրս եկեք։ Երկուսը նրանց հնարավոր է ինչ որ որևէ արարքի անգամ զանցանքի հատկանիշներ ես այդտեղ չեմ տեսնում։ Իրենց արդարացի վրդովմունքի ձայնն են բարձրացել այդ կերպ։ Ինչ մարմնական վնասվածք են ստացել։ Երկու ծնող ստացել Մարմնական վնասվածքներ, թևերն էին ոլորել ծնողներից մեկի, կապտուկներ կա բազուկների հատվածում, իսկ մեկի մատն վնասվել։ Կասկածում ենք նաև կոտրված է։ Այս բան չեմ ասի անազգանները։ Դուք ինչպես է գնահատում ոստիկանների արարքին։ Ոչ իրավաչափ ուժի գործադրում, անհիմն ուժի գործադրում, անտեղի ուժի գործադրում։ Ես էլ ինչ ասեմ, այդ նույն ուժ ես զարմացած եմ, ես հիացած եմ նրանց արհեստավարժության պրոֆեսիոնալիզմով Եթե այդ նույն պրոցեսն առիզում այսօր իրենք սահմանին գործադրեն գնային սահման, մենք այս նոր այս քանդված ճիրիմները չենք ունենա, այս նոր զոհերը չենք ունենա։ Ձեր քայլերը, հիմա նրանք այսինքն ապօրինի ծնողներին, քաղաքացիներին այստեղից հեռացրել են, տարել են ոստիկանության բաժիններ։ Դուք ինչ եք ասում։ Ծնողները բորի մաշոկի մեջ են, ամբողջ գիշերներ չեն քնել, մենք իրենց հետ կքննարկենք, անցագործության մասին հաղորդում կներկայացնենք, թեպետ գիտենք դրա արդյունքը ինչ է լինել, բայց ամեն դեպքում մենք այդ քայլին կդիմենք, իսկ վարչական արցանագրությունը համավարակարգով կբողոք։ Նրանք զինված են եղել, ոստիկանները եւ ՊՊԿ գնդի ներկայացուցիչները զինված են եղել։ Այսինքն զինված պաշտպանում են Նիկոլ Փաշինյանին, միջդեռ ասում են, որ մենք սահմանին երբեմն նաեւ զենքի խնդիր ենք ունենում։ Քիչ էս պարադոքսալ վիճակի մասով ու ընդհանրապես զինված կարելի է զոհվածի ծնողից պաշտպանվել։ Ինչի համար զինված, եթե մանավանդ իրեն կարողանում են ծեծել, բռնության ենթարկել։ Դուք ինքներդ էլ տեսնում եք, որ անգամ ձեր հարցի մեջ արդեն պատասխանը պարունակում է, որ այն ամեն ինչ, որ կատարվում է, որևէ տրամաբանության մեջ չի տեղավորվում, ոչ մի տրամաբանության մեջ։ Մի խոսքով բոլորն ազատ են արձակվել, նրանք քանիսն Շուրջ 40։ Քանի կին է դրանց մեջ որ տարել։ Մեծ մասը կին է եղել։